Ներս մտնեք նոր, էլի։ Ներս, ներս։ Դուք հիմա որտեղ գնում եք, այնտեղ ցուրտ եք տանում։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում, կընտրեն Այստեղից ենք մտնում, երեխեք։ Որտեղից։ Ինտրիգներ սպասվում են։ Կամաց, կամաց, սաշկածս։ Կընտրեն քաղաքապետ, պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում։ Ես Նաստրադամոսի չեմ սպասի, նայենք ինչ կլինի։ Անհանգստությունները անցան, պարոն Ղուկասյան։ Սպասեք, սպասեք։ Մնացել է 15-20 րոպե։ Նորից ձեր մուտքը քաղաքապետարան։ Ուրեմն 13 տարի ոնց որ կառուցել եմ, առաջի անգամ ոտք եմ դնում։ Կառուցածս էս հոյակապ դարի շենք է համարվում, գիտեք, ճարտարապետության մեջ։ 100 տարվա մեջ Հայաստանի Հանրապետության 10 լավագույն շենքերից մեկն է։ Առաջ 13 տարի է ոտք չեմ դրել։ Տղեկ, ճանապարհ տվեք։ 13 տարի անց մտորումների։ Երեխեք, մտեք, մտեք։ Քեզ որպես աղջիկ։ Տեսնում ես ինչ ձևի պատիվ եմ տալիս։ Անցեք, երեխեք, անցեք, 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 անցեք։ Հստակ պատասխան չեմ տալու, գնանք վերև։ Իսկ դուք ինչ տեղեկություններ ունեք, քաղաքացիական պայմանագիրը որևէ ուժի հետ բանակցել է, թե չէ, այսինքն Այդ ես քեզանից պիտի հարցնեմ, ձեզանից։ Դուք ինչ որ գիտեք, ոչ ոք չգիտի։ Կամացեք, երեխեք, կամացեք, կամացեք։ Լռությունը այս քանի օրը կասկածելի չի ձեր համար, որ ինչ որ բան տակից զգում են։ Մի քիչ համբերենք, բարև ձեզ։ Համբերենք, նշանակում է համը բերեք։ Սպասեք, նայենք ինչ կլինի։ Հələ նայեք, հələ մի հատ ես ձեզ նայեք հələ, դուք շատ եք եղել այս քաղաքապետարանում։ Հələ նայեք, Երևանի քաղաքապետարանը խոնարհվում է Գյումրիի դիմաց։ Հələ նայեք ինչ հոյակապ է։ Այ իմ ժամանակվանից աշխատել էր, ապրես։ Գիտեք ինչը կհալածեն։ Այ, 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 ջան։ Հա։ Ինչ է։ Հա, մարդիկ ինձ հարգում, սիրում են։ Այնպես կենամ, չէ՞։ Հա։ Այս նկարն էլ եմ ես կախե, ինչքան հիշում եմ։ Կամացեք այդ բանը, հետևի բաները չջարդեք, իմ դրածն է։ Է քաղաքապետարանը։ Չէ, չէ։ Ինչ որ սարքել ենք, էդ էլ կա։ Ուրեմն, երբ որ գնացինք, ես այս քաղաքապետարանը գիտեք ինչ ոնց եմ սարքել, ասենք, ուրեմն գնացել ենք Հունաստան, Հունաստան ենք գնացել, Սալոնիկը և Գյումրին իրար հետ եղբայր քաղաքներ ենք կնքել։ Ուրեմն շատ հոյակապ քաղաքապետարան ունեին իրենք Սալոնիկը։ Բարի նախանձով լցվել եմ ու ասել եմ պիտի Գյումրիում անպայման սարքենք, այն ժամանակ էլ մենք վարձակալությամբ էինք նստած։ Սա հատուկ իմ պրոյեկտն է, հիշեք, հատուկ, ես եմ, ամեն մի քարի վրա աշխատանք ենք տարել, ամեն մի քարի, հիշեք սա, ամեն զարդանախշի վրա, հələ մի քանի բանը կիսատ եմ թողել, դրսից Տիգրան Մեծը ձիերով կդնեի ամենայն բարձր տեղը։ Աջ կողմերը թագավորները հայոց, ձախ կողմերը հայոց սպարապետները, որոնք պաշտպանել են Հայաստանի Հանրապետությունը։ Դրանք էլ կիսատ մնաց։ Դրանք էլ կիսատ մնաց։ Վարդան Մամիկոնյանը հրապարակի մեջտեղն է։ Եվ հրապարակը կոչվում է Վարդանանց։ Մեկը եկել էր, ասում էր, բանը, պիտի հանենք, բան, ինչ պիտի անենք, թե ինչ ենք անում, ասում է, որ Վարդանի անունը քաղաքապետի Վարդան է, դրա համար։ Ես ասի, իմ համար չենք դրել, դրել ենք Վարդան Մամիկոնյանի համար։ Բարև տղեկ, բարև ձեզ։ Հա, իմ ժամանակվանից աշխատել են, դեմքերը սաղի գիտե, ես եմ ընդունել իրանց գործի։ Բայց 13 տարի մոտս չեկան։ Ես իրանց ընդունել եմ աշխատանքի, բայց 13 տարի չեկան, ինձ բարև Հա, հիմա կարող է իրենց հանեն որտեղ, որտեղ։ Պրովոկացիոն հարցերին չեմ պատասխանում։ Կադրային ջարդ անելու եք։ Ոչ, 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 ոչ։ Կադրային ջարդ չենք անելու, մենք չենք սիրում կադրային ջարդ անել։ Ձեր յուրայիններով, բարեկամներով բանով, տենց։ Դու էլ ես իմ բարեկամս, լնայինք սեղ կաշխատես։ Հա, երկուսն էլ իմ բարեկամս եք, յուրայինս եք, հələ նայենք դուք պիտի ստեղ գործ ունենաք։ Համաձայն եք։ Բարև ձեզ։ Որ ինտրիգներ քիչ մի դժվար է։ Իշխանությունները քրեական գործերը ակտիվացրեն։ Ի նավտալինի հոտ կու կա, տղա ջան, այդ խոսքերից։ Եթե լուրջ քրեական գործեր եղել, ես չէի առաջադրի իմ թեկնածությունս, դա ի նկատի ունեցի։ Այսինքն խնայելու է ձեզ իշխանությունը։ Ալեն Սիմոնյանը, որ ինձ այդպեսի բան է ասում, ես զարմանում եմ, որ ազգային ժողովի նախագահան նմանատիպ մանրացել այդպեսի բաների հետևից է ընկել։ Ես իրան այստեղ Ճիշտ տեղը, Վարդան Ղուկասյանի ճիշտ տեղը բանտում է։ Այ, հավանական է ընդհանրապես ով ինձ ցանկանում է, իր գլխին կգա, մեղք է։ Ես իրան լավն եմ ցանկանում։ Ես իրան լավն եմ ցանկանում։ Հələ նայեք ինչ ենք սարքել, հələ նայեք։ Հələ դուք տեսեք, սա նայեք, հոյակապ, ինչ ուրախացեք, ինչ կառույց ենք սարքել։ Հələ մտեք ներսը նայեք։ Ուրեմն այն նկարները, որ հիմա ներսը կտեսնեք, դա Մինասի նկարներն է, այն ժամանակ Երևանի հզոր ղեկավարները ուզում էին տանել, ես կռվել եմ, բերել պահել եմ այստեղ, չեմ թողել, որ քաղաքից տանեն։ Դուք պատկերացնում եք, Մինասի նկար այստեղ լինի ու չտանեն։ Միակ մարդն եմ, որ պահել եմ։ Այս մեծ չարչարանքների գնով է պահվել։